Բարի օր. Առաջին լրատվականի եթերում ընկերները հաղորդաշարի հերթական թողարկումն է, եւ այսօր իմ հյուրը Շենգավիթ վարչական շրջանի ղեկավար Ռազմիկ Մկրչյանն է. Ես հասկանում եմ, որ ընդհատում եմ շատ կարևոր գործ կարծես, թե նախ շնորհակալ եմ, որ մեր հաղորդման հյուրն եք եւ այսօր միասին բացահայտելու ենք կարծես թե հետաքրքիր պատմություն։ Խնդրում եմ ներկայացնել ընկերոջը, ում հետ մասնակցելու եք մեր հաղորդմանը։ Շատ բան, ինքերս ասամ, Անդրանիկը Մինասյան, ում ճանաչում եմ 2013 թվականից։ Մենք արդեն գործընկեր ենք ավելի շատ քան ընկերներ։ Ընկերներ, գործընկերներ։ Եվ ընկերներ, եւ գործընկերներ։ Աշխատանքից հետո ընկերներ, աշխատանքից հետո գործընկերներ։ Իսկ շատ կարճ, ինչպես ծանոթացաք եւ ինչպես դարձաք ընկերներ, որից հետո նաեւ գործընկերներ։ Մեզ ծանոթացրել է ընկերս Սուրենը, ում հետ աշխատել են միասին երկար տարիներ, ծանոթացրել է այնուհետեւ մեր ավելի շատ գաղափարական։ Գաղափարական, այսպես ասած, ընկերներ են։ Հետաքրքիր է, որ Սուրենը այստեղ չի։ Սուրենը Հայաստանում չի։ Սուրենը այդ գաղափարական ընկեր չի։ Սուրենը մնացել է որպես բարեկամ։ Գաղափարական ընկերները չեն լքում Հայաստանը։ Սա սկզբունքներից մեկն է։ Ով լքում է, այլևս ընկեր չի։ Մնում է հին ընկեր, լավ, ասենք։ Բայց ինձ թողում են, որ հետ գալու ճանապարհ դեն։ Հա, բայց եթե գալիս է, վերականգնվում է։ Վերականգնվում է։ Մենակ դա է վերականգնվում։ Գտնվում ենք Շենգավիթ վարչական շրջանում։ Գալի ասել, հենց այստեղից էլ սկսվում է մեր վարչական շրջանը, Կոմիտասի անվան Պանթեոնն է, որտեղ հայ մեծերն են հանգչում եւ մենք գտնվում ենք այգուն կից հատվածում, որտեղ կառուցել ենք բացօթյա սպորտային այսպես կոմպլեքս, որտեղ կարող են մարդիկ մարզվել եւ որտեղից առաջացավ այս գաղափարը, երբ որ բոլորիս հայտնի Video գյոլ են ասում, չգիտեմ, Հրազդանի կերճում է գտնվում, որտեղ մարդիկ մարզվում են, շատ անհարմար մի վայր է, որտեղ այսպես ասած փողոցի եւ մայթի այսպես հատվածում։ Տեսնելով դա, միտք առաջացավ այստեղ եւս նման մի փոքրիկ հատված, աշխատանքում ընդունված պրակտիկա է դրսում բացօթյա մարզասրահներ կառուցելը եւ շատ օգտվում են մարդիկ։ Այստեղ դեռ բացումը չի եղել, բայց տեսնում ենք, որ աշխատանքներն ընթացքի մեջ են։ Աշխատանքները ընթացքի մեջ են, նաև եղել են մարդիկ, ովքեր ասեմ, անբարեխղճորեն են օգտագործել։ Արդեն։ Արդեն ասել են։ Ես խնդրեմ, նաև առիթը ընձեռելով, ես կարծում եմ, որ կարելի է մեր երևանցիներին ուղերձ ցղել, որ օգտագործեն բարեխղճորեն եւ իրենց գույքի պես տնօրինեն այն։ Չէ՞ որ հենց այս գումարներով էլ այն գրվել է։ Սա մեր քաղաքն է եւ բնականաբար բարեխղճորեն մոտեցեք բոլոր այն աշխատանքներին, նաեւ որ կատարվում են մեր քաղաքում։ Շենգավիթ վարչական շրջան, խոսում ենք նաեւ փոքրինչ շրջանի խնդիրներից, բայց նաեւ աշխատանքներ, հա, ես տեսնում եմ, որ տարբեր տեղեր տարբեր աշխատանքներ են իրականացվում։ Առաջարկում եմ նաեւ երկու ընկերներին մասնակցենք միասին աշխատանքներին եւ կխոսենք ընկերությունից։ Շատ բարի։ Իրականում վարչական շրջանը բավականին մեծ է եւ բնակությամբ ամենամեծ վարչական շրջանն է, հաշվի առնելով նաեւ իր սպეციფიկ լինելը։ Կարող եմ ասել, որ բարդ աշխատանք է, հեշտ չի, որովհետեւ ոչ մի ատար շրջան է, չէ՞, կարծես ավելի։ Ոչ մի ատար եւ ասեմ ավելին, ցավոք սրտի սոցիալապես ամենաանապահով խավը երևի թե հենց Շենգավիթ վարչական շրջանում են։ Ամենաշատ երևի թե Շենգավիթ վարչական շրջանում են բնակվում եւ բնականաբար խնդիրներն են ավելի շատ։ Միանշանակ, բայց ամեն դեպքում քաղաքի համաչափ զարգացման մեր պլանը մենք կատարենք ածում եւ կարծում եմ, որ իրենց գնահատականը բնակիչները կտան։ Ընկերներ եւ գործընկերներ։ Հեշտ է արդյոք աշխատել միասին,
Արդյոք ընկերային հարաբերությունները չեն խանգարում երբեմն գործ ընկերային հարաբերություններին, թե օգնում են։ Բացարձակ, ասեմ ավելին, օգնում են միանշանակ, որովհետև ընկերոջդ հետ այն վստահությունը, որ ունես ընկերոջդ նկատմամբ, երևի թե աշխատանքային առումով, առավել եւս տեղակալի առումով, կարծում եմ շատ դժվար կլինի այլ թեկնածու դիտարկելու հարցը, որովհետև երբ որ մարդուն հավատում ես, վստահում ես եւ այլն, դա այն մեծ վստահությունը չի, որը որ ունես ընկերոջդ նկատմամբ, որովհետև երբ որ ընկերդ մի բան տեսել է, գիտես, որ տեսնում ես դու, քո տեսածն է, քո լսածն է, եւ այն աշխատանքը, որ դու ես պատկերացնում իրականացնես, երբ ընկերդ քո գաղափարակիցն է, քո իդեաները արդեն պատկերացնող անձն է, վստահաբար ինքը ավելի շատ է օգնում, ավելի շուտ հասնելու այդ արդյունքին։ Անդրանիկ, ընկերային հարաբերություններում, ռազմիկ գործընկերային հարաբերություններում պարոն Մկրչյան, հեշտ է այդ անցումը կատարելը։ Եթե ռազմիկին ճանաչեք որպես մարդ, իր հետ հեշտ է աշխատել ընդհանրապես։ Հա, բծախնդիր է բնավորությամբ, պանշկոտ է, և ընկերության մեջ, և գործընկերության մեջ, այդ թափ առ Մկրչյան բան չկա, այնպես է, մի քիչ չափազանցված աշխատանքային, հա, բնականաբար, հա, բայց մաքսիմում ընկերական։ Ես աշխատակազմը պատկերացնում եմ մեծ թիմ, և ոչ թե պետք է ղեկավարը բարձունքում վերևից, այլ իրենց հետ, իրենց կողքին։ Կոմիտասի անվան զբոսայգուց սահում անցում կատարեցինք ուր, որտեղ ենք և ինչ աշխատանքներ են իրականացվում։ Այս պահին գտնվում ենք Չեխովի 16 և 18 շենքերի բակում, որտեղ ասֆալտապատման աշխատանքներ են կատարվում, բակային ասֆալտապատման և դիտահորերի, նիշերի ուման աշխատանքներ են կատարվում։ Տարիներ շարունակ այն նստվածք է ունեցել, խնդիրներ են առաջացել, մեր աշխատանքային օրվա գրաֆիկը այսպես է, և ամեն օր շրջայց են կատարում միասին, երբեմն առանձին տարբեր ուղություններով, խնդիրներին, աշխատանքներն ենք վերահսկում, ինչ կերպ են իրականացվում։ Մեր օրը շատ աշխատանքային է ստացվում, և ընկերների հետ զրույցը կարծես թե շեղվում է մի քիչ ընկերության թեմայից, վերադառնանք դեպի ընկերությունը։ Վերադառնանք։ Անդրանիկ, ձեր ընկերը ռազմիկը մինչև վարչական շրջանի ղեկավար դառնալը և հիմա փոփոխություն բնավորության մեջ զգացել եք։ Ճիշտ ասած, մինչև այդ որ շփվել ենք, գործնականում էր շփում չեղել, պարզ է, նոր կերպարայի մոտ, ավելի նոր ձևավորվող ընկերային հարաբերություններ, հարաբերություն, նոր տեսակ, ավելի շատ աշխատանքային մասով ասեմ, դժվար փոխված դինեմ։ Չէ, փոխված որ մարդկային որակների մասին չի խոսքը։ Վարչական շրջանի ղեկավարի աշխատանքը գնահատում են բնակիչները, բայց դուք ձեր աշխատանքը ինչպես կգնահատեք այս տարիների ընթացքում։ Կարծում եմ ճիշտ չի լինի մեր գնահատականը, ամեն դեպքում բնակիչները հենց իրենք կգնահատեն մեր աշխատանքը։ Ես ամեն օր պետք է նշաձող սահմանեմ, և ես ինձ գերազանցեմ։ Մկրչյան եմ քիչ բնավորությամբ, կրեատիվ բնավորություն ունի։ Երկու ընկերների աշխատանքային օրը ես հասկանում եմ, որ իր տրամաբանական ավարտին է մոտենում։ Աշխատանքից հետո հաճախակի ֆուտբոլ են կազմակերպում, միասին ֆուտբոլ են խաղում, իդեպ վերջերս բոլոր վարչական շրջանների հետ ֆուտբոլային ծնվիրված միջոցառում ունենք, ֆուտզալի բաց առաջնություններ, որտեղ գրավեցինք առաջի հորիզոնականը։ Օհո։ Շնորհավորում եմ։ Լավ թիմ է իդեպ, մեր թիմը այսօր մենք խաղալու ենք ներքին զորքերի հրամանատարի և աշխատակազմի հետ, ինչպես տեսնում եք, լավ թիմ են ձևավորել, պատրաստված են եկել։ Դե պատրաստված են, որովհետև գիտեն, գիտեն։ Հա, լսել են։ Հա, լսում են։ Մեր մասին լսել են։ Որպես ընկերներ, ձեր միասին ապրած ամենաբարդ և պատասխանատու ժամանակաշրջանը։ Ամենաբարդ ժամանակաշրջանը երևի թե պատերազմ էր, երբ որ միասին մեկնեցին Ղարաբաղ,
Բայց ասեմ ավելին, որ շատ պայքարների մեջ ենք միասին անցել։ Ճիշտ է, ներքաղաքական պրոբլեմներ, հարցեր, բայց դրանք ևս փորձություններ են, որոնց մեջով մենք անցել ենք։ Եվ կարող ենք ֆիքսել, որ այսպես ասած մենք անդավաճան ընկերներ ենք ու կարելի է դրանք դետալներ են, որոնք որ ամբողջական մեզ յուրաքանչյուրիս մոտ տալիս այն համոզմունքը, որ իսկապես ճիշտ ընտրություն են կատարել ընկերության հարցում։ Դե եթե երկու ընկերներ միասին նաև պատերազմում են միասին։ Մի բան ավելացնեմ, պատերազմի պահով ասեմ, այսպես եղավ, եկավ ժամանակ արդեն, որ ջոկատի կազմեք մեկնենք առաջնագից, անգամ մենք մեկ վարկյանք չենք մտածել գնալու չգնալու մասով, եթե ընկերներով են գնում, գնում ենք, այդ հարցը չի քննարկվում ընդհանրապես ու ոչ մեկին այդ հարցը չի տվել գալիս է դու, որտեղ հարցը դրված էր, որ եթե գնում ենք, բոլորով ընկերներով են գնում։ Ինձ թվում է, դա արդեն մեծ բան էր ընկերության համար, որ թեկուզ չասեմ, որտեղ են գնում, բայց եթե պատրաստ են գնանք միտեղ, ընդհանրապես ուրիշ խոսքինդո չի կարող ընդհանրապես լինի կյանքում, որ ո՞ իրարը չլինենք։ Մի բան կա, որ խոսքը ասում է, մարդ պատրաստ է եղել ընկերության մեռնելու անգամ գնալու, հիմա այդ փորձություններն անցել են ու չեմ կարող ասել, որ կյանքում հնարավոր է մի դեպք, որ ավելի բարդ ու պատասխանատու կլինի, քան այդ օրերներ։ Շատ ընկերություններ պարզապես չեն դիմանում քաղաքական տարակարծությանը։ Ինչպես եք դուք հարթում, եթե ունենում եք նման տարակարծություն։ Ես կասեի, որ գրեթե մեր հայացքները նույնն են։ Երբեմն լինում է նաև, որ տարբեր կարծիքներ ենք ունենում, բայց դա նորմալ երևույթ է։ Ես իմ կարծիքը ունեմ, իմ ընկերիր կարծիքը ունի, շատ նորմալ է։ Երբեք չազդեն ընկերոջ կարծիքի վրա, չէ, այսպես պետք է լինի։ Միանշանակ յուրաքանչյուրս անհատ ենք եւ ունենք մեր կարծիքները։ Եվ շատ վատ կլինի, որ ընկեր չունենա իր սեփական կարծիքը։ Որպես գործընկերներ շատ զբաղված եք, գիտեմ։ Իսկ հետո, որպես ընկերներ, կարողանում եք ժամանակ գտնել գործից դուրս, հանդիպել, պարզապես նստել, չխոսել ընդհանրապես գործից։ Ինչպես եք անցկացնում ձեր ազատ ժամանակը։ Դժվար եք ասում, գործից չխոսել չի հնարավոր, չի, միշտ փորձում ենք ասենք, մաքսիմալ այսօր աշխատանք չենք ունենա, բայց ինքնին խոսակցումը գնում է դա։ Միանշանակ, օրվա մեջ մենք ժամանակ ոչ միայն ֆուտբոլ, նաև բիլիարդ ենք խաղում։ Միանշանակ մենք համատեղում ենք, այսպես ասած, հանգիստ աշխատանքի հետ։ Եվ վերջում ես խնդրելու եմ, որպեսզի դուք յուրաքանչյուրդ գնահատեք Անդրանիկ Ռազմիկի եւ Ռազմիկ Անդրանիկի բնավորության ամենակարևոր գիծը։ Մեկ կարևոր հատկանիշ, որն ունի ձեր ընկերը եւ որը ձեզ համար շատ կարևոր է։ Անդավաճան։ Ռազմիկի համար դուք անդավաճան ընկեր եք եւ ինչպես։ Սկզբունքային անդավաճան եւ սկզբունքային ընկերներ։ Շատ լավ հատկանիշներ են երկուսն էլ։ Ես շնորհակալ եմ շատ անկեղծ ու գեղեցիկ այսօրվա համար, որ անցկացրեցինք միասին եւ հասկանում եմ, որ արդեն ձեզ կանչում են։ Ես նշեմ, որ մենք այսօր շատ գեղեցիկ հրաշալի աշխատանքային օր անցկացրեցինք երկու ընկերների հետ՝ Ռազմիկի եւ Անդրանիկի։ Նոր պատմություններով մենք կհանդիպենք։ Դե գնա ֆուտբոլ խաղալու։ Գնացինք։ Հաղթանակ եմ մաղթում։ Շնորհակալ եմ, հաղթանակ եմ, շնորհակալ եմ։